Այ ժողովրդյան, հեսա երևի մտածում եք, թե Շամշանը Կալաշնիկովը վերցնել է ձեռքը ու սկսի ճանշինների ղեկավարների ուղությամբ կրակահերթեր թողնի։ Ինչ խոսք, դրանք էլի կլինեն մեր ուշադրության կենտրոնում, բայց չենք կարող չհիշատակել Արարատի մարզի արտակարգ պատահարը։ Ինչպես նշեց Վահե Ղազարյանը, որոշ մարդիկ թքած ունեն հանրային անվտանգության, բարոյականության գրված ու չգրված օրենքների վրա և գործում են արարքներ, որոնք քիչ թե շատ տրամաբանող մարդու ուղղում չեն տեղավորվում։ Ասենք, եկա ապուշ ես, 29 տարեկան, քեզ մոտ ինչ է, միայն տարիներն են անցել, ինչու ես հրկիզում ծանոթ կնոջ տունը, մինչ այդ էլ փորձում նրա նկատմամբ բռնություն գործադրել։ Այ մարդ, ամեն շաբաթ մի նոր օիմբազության ենք ականատես լինում, վերջն էլ չի երևում, բայց ես ոնց պիտի լինի, հը, ժողովուրդ ջան։ Չգիտեմ ոնց կլինի, կամ արդյոք մենք կլինենք թե ոչ, բայց նախքան այդ նյութը ներկայացնելը, ուզում եմ ձեզ հետ կիսվել մեկ այլ օին բազությամբ, որի հեղինակը սակայն հարևան Վրաստանի քաղաքացի էր։ Թե ինչ դեր հունից անել այս հսկայական բեռնատար Կամար Ջոբային, չեմ կարող ասել։ Կարող է Ղարիբաշվիլու բարեկամներ ու վարչապետի պաշտոնից նրա հրաժարականը ծանր էր տարել։ Գուցե վրաց հայկական սամանին էլի թարս աչքով են նայել, կամ էլ այս վերջերս տեղի ունեցածի օրինակով ծեծի են ենթարկել։ Այսպես մտքերով էի տարվել, երբ օրը ցերեկով Շիրակի մարզի Վարդախպիր գյուղի վարչական տարածքում նկարահանում էի Սկայնայի երթևեկելի գոտուց դուրս գալու ու կողաշրջվելու հետևանքները։ Այս վթարի պատճառը ոչ թե սառած ճամփեն է, ճամփեն լրիվ մաքուր է։ Այ շոֆերի կոկոնը տակհասնացն է, խմացության ամանա բարձր աստիճան։ Տենաս Վրաստանում սենց կկշերը խմաց, թե կբրնեն մի քանի հազար լարիկը տուգան էին։ Լսեցիք, սա արդեն տեղում պարզեցի։ Փաստորեն քեֆանողին քեֆ չի պակսի ու կապ չունի, թե Ղարիբաշվիլին հրաժարական է տվել, տունը շինվածը չէր էլ կարող բողոքել ճանապարհներից, թե բա մերկասառույց է և այլն։ Ստապության փորձակնությունը փաստել է, որ գենազվալն մի լավ կոնցել է, նստել է ղեկին ու խնդրեմ, ընդ որում սա միակ ուշագրավ փաստը չեղավ նրա համար, պարզվեց, որ պարեկները զրկել են նրան ավտոմեքենա վարելու իրավունքից։ 26 տոննա թուղթ, Աշոսկի ճանշինը լավ աշխատում է, հեսա, նայտես։ Իսկ այս դեպքում ոչ թե ճանշինին 5, այլ Երևանի Էրեբունի համայնքի ղեկավարությանը 2։ Այն որ քաղաքապետը ասում է, թե բա ամենաշատ ձյունը եկել է Facebook-ում, ուզում եմ հարցնեմ, պարոն Ավինյան, բա որ Facebook-ում էր ամենաշատ ձյունը եկել, ծնամաքրման պատասխանատուին ինչի հանեցիր աշխատանքից, եթե Facebook-ում գրածներով ես անել, դա լավ չի, ուրեմն դու էլ ես սոցցանցերի զոհ դարձել, եթե իրոք չեն աշխատել, էլ մի քցի Facebook-ի վրա, իսկ որ չեն աշխատել, փաստա, ու սարի թաղում ձեր իսկ հաշեք շրում ունեցած այս ավտոբուսի հետ կատարվածը ասվածի վկայությունն է։ Մարդու բան չեղը, չէ՞։ Հա, կարորն է դա։ Այ որ սառուց ճամփեն մաքրածն էին, չեր լինի։ Մի քիչ աղու ավազ լցածն էին։ Նույն ոնց է սոտ տալի։ Այսինքն, 62-ամյա Գագիկի վարած թիվ 13 երթուղին սպասարկող չինական Հագերը Սարի թաղի թիվ 13 փողոցում մերկասառույցի պատճառով դուրս է եկել ճանապարհի երթևեկելու գոտուց, բախվել գազի խողովակին, ապա բնակչի տան քարե պարսպին, երկացել ճաղավանդակին ու ամբողջությամբ փակել ճանապարհը, բայց նկատեցիք թիվ 13 երթուղի, թիվ 13 փողոց։ Սավպադենի է, Նեդումայու, լավ, սնոտի ապաշտությունից վերադառնանք իրականություն և պարզենք ամենագլխավոր հարցը, մասնավորապես, թե քանի հոգի է տուժել քաղաքապետարանի ու թաղապետարանի անգործության հետևանքով։ Ինչպես ասում են, աստվածները այս անգամ բարեհաճ են գտնվել տեղական ինքնակառավարման մարմինների հանդեպ ու նրանց անգործությունը մարդկային տեսանկյունից լուրջ հետևանքներ չի ունեցել։ Մինչդեռ սղալու պային ավտոբուսում ուղևորներ են եղել ու երջանիկ պատահականություն էր, որ չինական հսկան չեր շրջվել, չնայած պատկերացնում եմ, թե ինչքան վախեցած կլինեն ուղևորները։ Մի խոսքով, դու ավելի լավ մեզ լսիր, Ավինյան, լավին լավն ենք ասում, վատին վատ։ Քաղաքապետարանին դեռ կանդրադառնանք։ Հիմա Երևանի Սարի թաղի 13 փողոցից տեղափոխվենք Արարատի մարզի Խարբերդ գյուղի 18-րդ փողոցի տներից մեկը։ Ինչու եմ հանգիստ ասում տուն։
Vorovetev, șnoriv, masisi hărșeș precararneri u parecneri, operativ așhatanche arțuncum, henaravor iegav perkel ain, uiete kishme ușanain, tan masing hoseng anțas catarial jamanakov. E vuremen, orăt serekov, jamet asne ciorsi sahmanerum, irava panere operativ terecusunere în stațel, teneșvas pohoții, uțunin cotorac ciors tune, herkizelen. Ierivi carv pe codre, grade pe țilentum. Apa cum e pelel, ia iesa ce? Aisa. La vai, harmanul e șut deselen, MCS e șut ahase. Te ce fel smart tune? O e smart e kinci ca în ceara celilalt hande. Հավանաբար ես կարող եմ բանալ։ Էլմի ասա Շամշան ջան, երևի տեսակ, որը սկզբում փորձել են կոտրել պատուանը, որից հետո բենզինով լի վառվող շիշան ետել։ Շնորհիվ փրկարարների օպերատիվ աշխատանքի ընդամենը այրվել էր խոհանոցի սառնարանը, պահարանը եւ որոշ գույք։ Հարց կառաջանա, այդ որ մի սրիկանա նման քալի գնացել։ Հարցի պատասխանը իրավապաները արագ գտան։ Մինչ հրշեժները աշխատանքներ են կատարում, նրանք կալմեջ արին Երևանի 29-ամյա բնակիչ Գորին, իսկովա Գորը, կլինի ձեր միուս հարցը։ Պարզվում է, ավելի շուտ այդպես ասացին հավաքվածները, որոնք չեն ցանկանում ներկայանալ, որ Գորը տանտիրուհու ծանոթն է, որը նախորդ օրը փորձել է բռնություն գործադրել կնոջ նկատմամբ ու հասցրել է փախչել իրավապաների ձեռքից։ Փաստորեն չի հանգստացել։ Մյուս օրը եկել ու փորձել է հրկիզել տունը։ Դժվար է ասել, թե ինչն է եղել այս հանցագործության պատճառը, բայց Գորը պիտի հիմնավոր բացատրություն տա, թե չէ կնոջ նկատմամբ բռնություն, հրկիզման փորձ, պարոն Գոր, զգում ես, քանի տարի ես փտելու բերդում։ Եսի բան այն որ վառում են։ Ես էլ հեղուկ է երևի, բենզին է։ Իարված է, իարված է մուտքը։ Երևանի քաղաքապետարան ջան, էլի եկանք այս անգամ Սասունցի Դավիթ 12 շենքի հարևանությամբ։ Երեկոյան 20-10-ի սահմաններում իրար էին բախվել ուշադրություն 11 մեքենա։ Հա, ճիշտ լսեցիք, 11 մեքենա, 2 Mazda, 2 Honda, Nissan, Mitsubishi, Mercedes, BMW, Kia եւ Volkswagen։ Ոնց որ էլ ավտոյի ֆիրմա չմնաց, որ չասեմ։ Գիտեմ, թե դուք ինչ պիտի ասեք, թե բա եթե անհրաժեշտ հեռավորություն պային, հիմա այդ օրը չեն ընկնի, համաձայն եմ, բայց մասամբ ու հեսա ասեմ, թե ինչու։ Ես տեմպերով մինչև 1000 հաշվել էլ կսովորենք։ Լավ, կատակը կատակ, հիմա ասեմ, թե ինչու եմ մասամ ձեզ հետ համամիտ։ Դե, որովհետև 11 մեքենայի մի մասը կայանված է եղել, հետևաբար անհրաժեշտ հեռավորություն պահելու խնդիր չկար, բայց մնացածի մասով ճիշտ եք։ Հիմա նախ վթարի պատճառի մասին, քաղաքապետարան, ուշադրություն։ Ըստ ականատեսների ու այս հատվածում բնակվողների, վթարի պատճառը եղել է Սասունցի Դավիթ եւ Բուրնազյան փողոցների խաշմերուկում ճանապարհի դիտահորի հարևանությամբ փոստային նստվածքը, որը տևական ժամանակ է ինչ առկա է ու հաճախակի է դառնում վթարային իրավիճակների պատճառ։ Նայտես էս այն տես ալիքա նայտես Կոմատի ախբեր այտես մտի աբրես։ Այնպես որ հարգարժան չինովնիկներ, գործ արեք, որպեսզի տուժողների թիվը չավելանա։ Իսկ շղթայական այս վթարի հետևանքով 3 հոգի տարբեր աստիճանի մարմնական վնասվածներով տեղափոխվել էին Էրեբունի բժշկական կենտրոն։ Լավ է, որ օպերատիվ ծառայություններն են արագ գործել եւ առհասարակ վերջին օրերի իրադարձությունները մի դրական պատկեր ուրվագծեցին։ Փրկարարները, շտաբօգնության բժիշկներն ու պարեկները փայլում են։ Ապրեք։ Է, որ համարները 10001 է, նշանակում է ոնց ուզես պիտի տենց քշես, բայց դե ոչ այնքան համարներն են ստեղ կարևոր, որքան վարորդի տարիքը, ծանոթացեք։ 10001 համարանշներով Սպիտակ Ջերյանի ղեկին եղել է 22-ամյա Ալբերտ Խաչատրյանը, երբ Մոսկովյան եւ Նալբանդյան փողոցների խաշբերուկում ազգային անվտանգության ծառայության դիմաց բախվել է 26-ամյա Էդգար Արաքելյանի Մերսեդեսին, ինչի հետևանքով դուրս է եկել երթևեկելու գոտուց, կոտրել Միքայել Նալբանդյանի արցանի առջև տեղադրված լուսակիրը, երթևեկությունը կարգավորող ցուցանակը եւ հայտնվել հետիոտնի համար նախատեսված մայթին, բախվելով չշահագործվող հեռախոսախցիկին եւ երկաթե էլեկտրասյանը։ Ամեն ինչ
BMW-ի դիմապակում նայելով կարելի է պատկերացնել, թե ինչ կարգի հարված է ստացել երիտասարդ վարորդը։ Դե եթե երիտասարդ չլիներ, հաստատ կիմանար, որ այս հատվածում պետք է մի քիչ նամուսով վարել, թե չէ ի վերջո ազգային անվտանգության ծառայությունն է, ընդեղ առանց այն էլ ջղայնացած ձյաձյաներ են, էլուր մնաց երկրին պատու ասած դժբախտություններից հետո։ Ընկած վարորդներին էի փնտրում, որ ես ամենը ասեմ, բայց փաստորեն գալուցս մի քանի րոպե առաջ նրանց տարել էին հիվանդանոց։ Երկուսն էլ առաջին բուժողությունը ստանալուց հետո տեղափոխվել էին Հերացու անվան թիվ 1 համալսարանական հիվանդանոց։ Ասացին, որ երկուսին էլ ստապության փորձակնություն են անցկացրել, պարզվել է երկուսն էլ ստապ են։ Հարց է առաջանում. Բայցի իրար չեք հասկացել։ Նախաքննական մարմինը կպատասխանի, ես միայն վարկած առաջ քաշեմ, որ խաշմերուկում էլի իրար չզիջելու հետևանքա։ Ներկայացվող մյուս երկու դեպքում հրաշք տեղի չունեցավ։ Երևան Արմավիր ավտոճանապարհի 28-րդ կիլոմետրին ենք։ Մի խնդրում եմ նայեք այս ճանապարհի լայնությանը։ Ոչ սկիզբը երևում, ոչ վերջ։ Դե հիմա ասացեք խնդրեմ, թե ինչ պետք է անի ճանապարհը անցնել փորձող հետիոտնը։ Եվ նախորդ թողարկմանը նույնաբովանդակ պատահար ներկայացրեցինք, մասնավորապես Կոտայքի մարզի Արսվի Թևեր կոչվող հատվածից իրավասունները ասում են, թե բային ճանենք, նշանակում է պետք է 5 մետրը 1 տրասին հետիոտնային անցումներ գցենք։ Ինչ 5 մետրը 1, տեղանքների առավել բանուկ հատվածներում գոնե գցեք, որ մարդիկ իմանան, որտեղից փորձեն անցնել։ Մի տեսեք, թե քանի գիզա գծված վարորդների համար ճանապարհային նշաններ, այդ ձեր տունը շինվի։ Մեկ-մեկ հետիոտների մասին էլ հիշեք, էլի չեն հիշում։ Դրա համար էլ էլի ունենք այս պատկերը։ Քնից արթնանալուց հետո 53-ամյա Արատը հաստատ չէր կարող իմանալ, որ այդ օրը նրա կյանքի վերջին օրն է։ Առավոտ կանուխ ժամը 7:30-ի սահմաններում, երբ փորձել է կտրել այս հատվածը, որտեղից որտեղ հայտնվել է 35-ամյա Մարատը իր Մերսեդեսով ու վրայի երթի ենթարկել Արարատին։ Ու թեև օրը նոր է բացվելիս եղել և ճանապարհին այդքան շատ մեքենաներ չեն եղել, Մարատը փախստի չի դիմել, ընդհակառակը, ազանգել աշտաբոգնություն, բայց ապարդյուն, Արատը արդեն մահացած է եղել։ Մարատ ջան, մարդկային որակներից մասով հարց չկա, բայց ինչի՞ չես ճանապարհին անհրաժեշտ զգուշավորություն ու զգոնություն պահպանել։ Ի դեպ, վարորդը տեղում ենթարկվել է ստապության փորձակնության, պարզվել է, որ ստապ է։ Երբ Արտաշատ Երևան ճանապարհի 7-րդ կիլոմետրից Ադանա ռեստորանի մոտակայքից ազանգ ստացա, թե Շամշան, շուտ հասի, իրար են բախվել ռուսական 21099-ն ու Opel-ը, եւ որ ցանր վիրավոր կա, անմիջապես կարծեցի, թե տուժածը ռուսական արտադրության մեքենայում է եղել։ Դե գիտեք, որտեղ վթարի մասնակից են խորհրդային ու ռուսական արտադրության մեքենաները, այնտեղ ողբերգություն է։ Բայց որքան էր զարմանքս, երբ ազանգողը նշեց, որ տուժածը Opel-ի վարորդն է։ Հասնելով դեպքի վայր, ամեն ինչ պարզ դարձավ։ Սա հանրապետության ճամփեքը սառած է։ Միզո վիրավոր չկա։ Ինչպես տեսնում եք, Opel-ից մնացել է օտարը, իսկ ռուսական արտադրության մեքենան աննշան վնասվածքներ էր ստացել հետևի մասից։ Թարգմանաբար դա նշանակում է, որ ռուսական արտադրության մեքենան ըստ նախնական տեղեկությունների մեղավոր չէ։ Դե գիտեք, որ երբ մեքենան հարված աստանում հետևից, 90% դեպքերում մեղավոր է ճանաչվում հետևից եկող մեքենան։ Ըստ իս, այս դեպքը ևս բացառություն չէ, թեպետ չեմ ուզում ստանձնել նախաքնական մարմնի գործառույթը, ինչևէ, պարզեցի, որ Opel-ը վարել է 34-ամյա Դավիթը, իսկ 21099-ը 23-ամյա Գոռը։ Հիմա կհարցնեք, թե Գազպրոմի մեքենան ինչի է եկել և ինչ են անում այս մարդիկ։ Բանն այն է, որ բախման հետևանքով երթևեկելի գոտուց դուրս գալուց հետո Opel-ը բախվել է բետոնե արգելապատնեշներին, ապա գազատար խողովակի հենասյուներին։ Ընդ որում, ինչպես հետո պետք է պարզեի, Opel-ը նաև կողաշրջվել է, բայց մինչ մեր գալը շողուլի էին բերել։ Ու մինչ դեպքի վայրում աշխատում էին Արարատի մարզի քնչական ու Գազպրոմի վթարավերականգնողական խմբերը, հիվանդանոցից ազանգ ստացվեց, որ ծայրահեղ ծանր վիճակում տեղափոխված Opel-ի 34-ամյա վարորդը գիտակցության չգալով մահացել է։
Եվս մի երիտասարդի կյանք ավարտվեց։ Էս ինչ ենք անում, էս ուր ենք սենց գնում։ Գագիկ Շամշան, Սուրանկյուն։